Հարգելի ներս, լսեք, երկու տարի առաջ, երբ ասում են մեզ, որ ձեզ տեղեկացրել են, որ երկու տարի հետո լինելու են փոփոխություններ, հա, գրվել այոտերին, մենք ձեզ տեղեկացրել ենք, այո տեղեկացրել ենք, բայց հարգելի կառավարություն, դուք գիտեիք, որ մի տարի հետո լինելու է տնտեսական այս տեսակի խայտառակ իրավիճակ պլյուս կորոնավիրուս, չգիտեիք, ուրեմն եկեք ծալեք դրեք այդ ձեր գրած բոլոր ինչ որ արել եք, գործերը դրեք մի կողմ, եթե դուք նույնիսկ աշխատեք 24+7-ով, 3 տարվա մեջ այս տնտեսությունը չեք կարողանալու ստաբիլության բերեք։ Ինչի մասին է խոսքը, որ հիմա այդ թուղթ առած թափահարում եք, թե մենք գրել ենք այդ օրենքը, ձեզ էլ տեղեկացրել ենք, որ լինելու է այս թանգացումը։ Դուք արդեն արեցիք մի դոլար թանգացում, մենք լռելով այդ տարանք, բայց դա չի նշանակում, որ ասում եք մի տոկոս ու կես, մենք տոկոս ու կեսն ու անգամ լավ ենք հասկանում, տոկոս ու կեսը ասում էին, թանգացեցին երկու անգամ ավել։ Հա եթե ընդ ոչ մեկ չի հասկանում, ինչ է նշանակում մի տոկոս եւ մի անգամ ավելը, բացադրում եմ էլի, թող նսես սովորեն մաթեմատիկա տարական, խայտառակ իրավիճակա բոլորի մոտ։ Սեզ չի կարելի անել, ստրեսի եք ենթարկում ժողովրդին, կարելի է իմանալ ինչի համար, կարելի է իմանալ, մի հատ նայեք այս ժողովրդի վիճակը, կորոնավիրուսը չոքել աշխարի շեմին, մարդիկ չեն կարողանում այդ հարցը լուծել, իրանք թուղթ են թափահարում, որ երկու տարի առաջ մենք մեզ արդեն տեղեկացրել ենք ձեզ, որ լինելու է թանգություն, հա բայց չէի գրետակը, որ մի տարի հետո լինելու է կորոնավիրուս կամ պատերազմ, սառը պատերազմ, ու դուք նորից գործ եք դնելու ձեր այդ օրենքը, անհարմար է։ Դուք եք հատա ավարը փակել եք, որտեղ եք։ Միշտ ենք Սուրմալու տոնավաճար, ես ինքս բանկական բաժին ունեմ, եւ հա, ես էսպեսի մի բան, իրանք ասում են, վերում են, գնահատում են, ապրանքի որակին որակն են ստուգում, ժողովուրդ, խայտառակ վիճակա պահեսներում, եթե դուք մտնում եք մի հատ արկղ եք տանում, ամբողջ այդ քեզանով, մեքենայով լինում ես, չգիտեմ թե ինչ, ցեխի կույտ, ո՞նց եք պատկերացնում մանկական ապրանքը, այսքան ձեռնոցից, հա նասոճկից, մինչև դուրս գնան շորիկները սպիտակ, որտեղ եմ լցնելու, որ դու բաղադրություն ստուգես, կարելի է ասել, չունեք սեղաններ, կահավորած չի արկղիկներով, որ գոնե դատարկես այդտեղ, նոր ֆոլկի ժամանակ այս նույն բանը եղավ, մենք գնացուցակներ էինք այդտեղ անում, հատային, քաշով, ամեն ինչով, մարդիկ ստուգում էին ապրանքը, ուղակի ապրանքը, քո արկղի մեջ ինչ ապրանք կա, հասկացան, բերում էինք մի հատ նորից արկղ, այստեղից դադարում էինք, այնտեղ որ տեսնեն քո գրած թուղթը համապատասխանում է քո ունեցած ապրանքին, էդի հասկացան, դա բաղադրությունս որն է, այսինքն ո՞նց եք ստուգելու, ո՞նց եք պատկերացնում, ձեր որ բրոկերն է գալու 20,000-ի համար կոնկրետ իմ ապրանքին, ինքը միամիս պետք է, որ 16 տեսակա մի արկղի մեջ, ինքը դրա բաղադրությունն ասի, ո՞նց, եթե մենք աշխատել չգիտենք, թող իրանք դա սովորացնեն, ո՞նց պետք է աշխատենք, մի հատ կարգի բերեք ձեր պահեսներն ու ձեր ուզած ինչ եք ուզում, էլի հետո նոր ասեք սենց արեք, գնացեք նկարը հանեք պահեսներում ինչա կատարվում, ջան, այսքան առայժմ, ուրեմն մի հատ հասարակ մաթեմատիկա, հասարակ մաթեմատիկա բացատրեմ, ես 29 տարեկան տղա պատկերացնեմ կառավարությունը, եթե ես Թուրքիայից ներեմ ու ծե $10,000 ապրանք, մենք դոլարով ենք անում առևտուրը, դրամով չենք անում, Ռաստամոշկային տվել եմ $10,000 ապրանքը մի տոննայի անում, իրանց հաշվարկով էլ, մեր հաշվարկով էլ, մի տոննային վճարել եմ $3,200 Ռաստամոշկա պլյուս 80 ցենտ պերևոսկա, այսինքն 41, դրան տվել եմ $4,100 Ռաստամոշկա, դրանից հետո ինքը ասում է 1.5 անգամ թանգացել եմ, ի՞նչ է նշանակում, Ռաստամոշկեն, ես արդեն 10,000-ին տալու եմ $10,000 Ռաստամոշկա, ես ապրանք ունեմ հիմա 4-500 կիլոյի, չեմ հետում անեմ, ինձի պրոբլեմ չի, տվել եմ 400, կտամ օրինակ 1 միլիոն դրամ դրան, բայց չեմ անում, որովհետև այտենց բիզնես չի կարալի, ինքը քայքայում է, պերյամով քայքայում է, գիտեք ոնց, չի վերաստում է բիզնեսը, չի թանգացնում, արդեն էլ չեն կարող աշխատել, իրոք ես չեմ կարող աշխատեմ, իմ տեղը Սուրմալու է, եկեք տեսեք, օրինական աշխատում եմ, ունեմ 4 աշխատող, զրկվելու է 4 աշխատողը, կամ 2-ին հանելու եմ, եկեք տեսեք, հրավիրում եմ Սուրմալու 343 տաղավար, հաճույք ինչ են վաճառում, նկակը տեսեք, եթե այդ աչքը քրում եք, հարգելի լրա
լրագրողներ, դուք էլ տեղեկացված լինեք, տարիներ շարունակ մենք 6 դոլար, 6 դոլար, 7 դոլար իրենց վճարել են կիլոգրամի համար, դամ էլ մեղ գնա, որ մեր պետական բյուջե չի գնացել, գնացել է անհատ մարդկանց գրպանները, որ այսօր իրանք էլ են աղկատացել, մենք էլ, մեզանից տարել են, փաստացի մեզանից տարել են, բայց պետությանը չի հասել, դրանում մենք մեղավոր ենք, որ այսօր մենք էլի վիճակի չենք իրենց ավել տալու, չենք կարող, պարզապես չենք կարող, այնքան ենք էստեղ գալու, մինչև այդ հարցը լուծվի, ինչ կա հարցը չլուծվելու, սահման են բացում, չգիտեմ երկիրը երկրի հետ ինչ հարցեր ունի, ես ինչ հարցա, մեր ներքին հարցն է, մեր ազգի, մեր երկրի հարցն է, ոնց չեն կարողանում լուծեն, թող գլուխ ունենան, կարողանան լուծեն. Մենք արդեն կորուստներ տվել ենք, ջանիկս, դա ամսի 13-ին ես եկել եմ Թուրքիայից, իմ բեռը եղել է երկարաթև, 13-ին խանութները փակել են տվել, ամբողջ հանրապետությունում խանութները փակվել է, իմ բեռը այդպես մնացել է երկարաթև, իրենք անհանգստացել են ինձ համար, միչև էտ ասում են մաքսային արժեքներն է, տենց մաքսային միության թվերն է, տենց պտի թանգանա, հիմա էլ դրուք դարա վերլուծել ենք, ուսումնասիրել ենք, որ կրկնակի եք վաճառում, կրկնակի գերշահույթներ ունեք, դրա համար բանը պետք է թանգանա, մինչև այդ ուրիշ բան էին ասում, հետ կողմնորոշվեք։ Բայց ԵԱՏՄ-ի հետ քի՞ չեք կարողանում լեզու գտնել, գազ էժանացեք, ամբողջ Ղրղստան, Ղազախստան, Ռուսաստան, Բելարուս, գազ էժանա, մեզ մոտ ավելի թանգ է, ինչի՞ չեք կարողանում լեզու գտնել, բոլոր հարցերը լուծել եք, բոլոր ուղիները հարցել եք, եկել եք առիտրակատերի վրա, որտեղ բոլորդ է գիտակցում է, որ առիտրակատերից մենակ կարող եք շահույթ ստանալ, առաջին բրուցկա առիտրականի գլխին եք հագցնում, այդ դրա համար։ Ես ներողություն եմ խնդրում, էլի վերջերս էլի որոշում ընդունեց, որ էլի կիլոյով մնալու է, կիլոյով եւ նորից է 4 դոլարը, դեռ 4 դոլարը մեզ համար բավականին շատ է, թողեք իրենք իմանան, էլ որ մենք պարկերով, վարկերով, կիլոգրամ ենք տանում վճարում իրենց, դա չի նշանակում, որ մենք լավ ենք ապրում։ Նախկինում ինչքան է։ Նախկինում եղել է, ուրեմն գնացել եմ Թուրքիա, քանի տարիներ առաջ, ապրանքս գնել եմ, հաջորդ օրը 3 դոլարով գնացել եմ, ավտոբուսով եմ գնում իմիջայլոց, 2000 կիլոմետր վիզս ծրված, մարմնիս վրա սաղտեղ չկա, հասել եմ ընդեղ, ապրանքը գնել եմ, մեկ էլ եկել են 6 դոլարա դարե կարգոն, ես չգիտեմ այդ ապրանքը, Թուրքի խանութից վերցնեմ, փողը արդեն վճարել եմ, 3 հով գնացել եմ, ավտոբուս եմ նստել, հասել եմ ընդեղ, ասել են 6 դոլարա դարե կարգոն, ես չգիտեմ այդ ապրանքը հետապ թե բերեմ Հայաստան, բերել եմ, ծախել եմ, Թուրքին պարկ եմ մնացել այսօր, ես կարամ հեռախոսս հանեմ ցույց տամ, Թուրքիայում այստեղ բոլոր կանգնածները չինացիների եւ Թուրքիային առանց գումարի ապրանք են բերում, ստե վճարում են, մենակ իրենք առնելու տերն են, չեն մտածում, ես էլ պատիվ ունեմ, ես էլ թասիբ ունեմ, ես էլ պետք այդ մարդու գումարը վերադարձնեմ, ես քանի գիշերա չեմ քնում, որ այսպիսի ես ուղղակի ներողություն եմ, օրենք են կիրառել, նախկինում ինչքան էիք վճարում սահմանը, նախկինում սահմանի վրա հիմա նոր նախքան էս վիրուսը վճարել ենք 3.80-3.25, այդը պերեմոսկա չհաշված, հետո դարավ 4, չգիտեմ ով չեր են ես, դարձնողները ես բաղապարչում եմ, չէ մենք հիմա դարելը դարձնում են 10, 7, այսօր Մասկվան եղել է 3.5, հիմա նոր գնացինք առինջ, ենտեղից ենք եկել, ասեցին, որ ներկրողները, ընդեղ կան ներկրողներ, 7 դոլար է, գիտեք եղել Մասկվան, դե աշկվերես լույս, ինչ անենք, այսինքն Ռուսաստանից բերելու։ Ահա Ռուսաստանից բերվող բեռը, որ ոչ մի երկրի համար նման բան չկա։ Ժողովուրդ ջան, հարգելիներս, մենք մարդ ենք, մենք բոլորի հետ ենք։ 6-7 դոլար։ Շփվում ենք։ Այդ ժամանակ որ մեզանից 7 դոլար են քալանել Չինաստանը, 6 դոլար Թուրքիան, ադրբեջանցիների, վրաստանցիների համար իրենց ներկրում եղել է 2 դոլար։ Այ անխիղճներ։ Ինչ եք ուզում, ինչ եք ուզում, ինչ կա տվել ենք ձեզ։ Մենք այսօր պարտքեր ունենք, ես ձեզ խնդրում եմ եկեք իմ հասցեն տամ, եկեք նայեք, որ մենք պարտքեր ունենք Թուրքիայում, ունենք վարկեր Հայաստանում, ինչ եք ուզում մեզանից։ Ես հաստատ չեմ կարող, չեմ կարող նման իրենց պահանջներով աշխատել, իրենք գիտեն, իրենք գիտեն, ես այսօր քայլ կանեմ, հենց ճամփեն բացվի կգնամ Թուրքիա կաշխատեմ, թող իրենք գնան մտածեն։ Այսքան ժողովուրդը 20 միլիոն դոլար ամիսը բյուջե փողալեցում, որ թոշակ բաժանի աշխատավարտ է, այսքան ժողովուրդը սովորական միած ֆուրը այսօրվա կուրսով որոնը չբարձրացրած 65-ից 70 000 դոլար
մտնում է բյուջե, ամեն փորից 20 միլիոն դոլար անում ամեն ամիս, հաշվեք կտենաք։ Ամուտա, վերջացրեք։ Այս վիրուսի այս աշխարհը տարապում է, մարդիկ չեն հասցնում։ Ոչ մի բանի չեն հասցնում այս վիճակի մեջ, դուք եկել եք հանգացումներ, դուք երկու անգամ, երբ որ կբարձրացնես իմ Հայաստանի քաղաքացու աշխատավարձը եւ իմ ստացող փոշակառուի փոշակը, այն ժամանակ դուք առիրես կնստեք ու կասես, որ սիրելիս ես բարձրացրել եմ եւ ձեր քաշի կիլոգրամը հանգացնում եմ, ես համաձայն եմ, ոչինչ, գոնե ինչ որտեղ թող օգտվեմ, ոչինչ, թող ես էլի վնասվեմ, այ քեզ բան, լավ